Բարի կեսօր, եթերում ՄՈԱՄԲԵ-ն է հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վրաստանում հաստատվել է կորոնավարակի 1194 նոր դեպք, այս մասին տեղեկությունը թարմացվել է կառավարության կողմից ստեղծված StopGov.gi հատուկ վեբկայքում։ Մինչ օրս երկրում արձանագրվել է վարակի 19857 դեպք, ապակինվել է 328 վարակակիր և վերջիններիս թիվը կազմում է 8666։ Երկրում կանոնակարգերի խստացումը ցնելու մտադրություն չկա, այսպես է հայտարարել կառավարության վարչակազմի ղեկավարը։ Ըստ Նաթիա Մեզվրիշվիլիի, արդի հիմնական նպատակը վարակի տարածման նվազեցումն ու տնտեսության արագ վերականգնումն է։ Հետևաբար անհրաժեշտության դեպքում սահմանափակումները կլինեն միայն լոկալ։ Ներքին գործերի նախարարության պարետային ոստիկանության դեպորտամենտի աշխատակիցները միջգերատեսչական համակարգող խորհրդի որոշման համաձայն կորոնավարակով պայմանավորված կանոնների և հանձնարարականների կատարման նպատակով շարունակում են մետրոկայանների մոտ ինտենսիվ մոնիթորինգը։ Ներքին գործերի նախարարությունը քաղաքացիներին կոչ է անում կրել շնչադիմակ, հնարավորինս պահպանել հեռավորությունը և ենթարկվել պարետային ոստիկանության աշխատակիցների ցուցումներին։ Հայաստանը և Ադրբեջանը շարունակում են կրակ բացելու մեջ մատնացույց անել միմյանց։ Հայկական կողմը խոսում է գիշերային լարված իրավիճակի և մի քանի վայրերում իրականացվող հրետանային ռմբագոտության մասին։ Ըստ չճանաչված Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարության իրավիճակը վերահսկելի է, մինչդեռ ըստ Ադրբեջանի կառավարության գիշերային ժամերին թեժ մարտական գործողություններ ընթացել և իբր ադրբեջանական բանակը ոչնչացրել է թշնամու 2 տանկ և մի քանի միավոր տեխնիկա։ Բոլնիսի ոստիկանության բաժամունքում Միացյալ ազգային շարժում կուսակցության ակտիվիստների հարցաքննումը տևեց մինչև ուշգիշեր, բացի այդ հետախուզվեց նաև այն մեքենան, որը ըստ կուսակցության ներկայացուցիչների դարձել էր հրազենային կրակի օբյեկտ վրացական երազանքի կողմնակիցների համար։ Ազգային շարժման ակտիվիստների փաստաբանն ասում է, որ գործը պետք է հարուցվի կանխամտածված սպանություն փորձ կատարելու հոդվածով։ Վրացական երազանքի մեծամասնական թեկնածուն կտրականապես հերքում է տեղեկությունը։ Ըստ Գոգի Մեշվելյանի, ազգային շարժումը սրանով փորձում է սկողել Ճավշանյանի գյուղում տեղի ունեցած միջադեպը, հետաքննությունը ընթացքի մեջ է։ Այս պահի համար այսքանը, կհանդիպենք 15:00-ին։Կենտրոնական ընտրական հանձնաժողովը 2020 թվականի խորհրդարանական ընտրությունների անվտանգության ապահովման ուղղությամբ շարունակում է միջազգային գործընկերների հետ համագործակցությունը։ Վստահելի և երկարաժամկետ աջակցական ծրագրերի շրջանակներում կատարելագործվել է ընտրական վարչակազմի տեղեկատվական տեխնոլոգիաների պատրաստակամությունը։ Միացյալ Նահանգների աջակցությունը հատկապես նշանակալի է գլոբալ համաճարակի պայմաններում։ Ձեր ընտրությունը պաշտպանված է համատեղ ջանքերով։ Քո ընտրություն նորենք է կենտրոնական ընտրական հանձնաժողով։